սկսել եմ նկարել շատ վաղ հասակից։ Կարելի ասել 5 տարեկանից նկարում եմ ամեն ինչի վրա։ Սկսած հագուստից, կոշիկներից, պատերից, մինչև թուղթ։ Շատ սիրել եմ նկարել ու միշտ երազել եմ նկարչուհի դառնալ։ Ու այդ երազանքը ոնց որ իմ ամբողջ կյանքում ինձ ուղղակից է դարձել։ Երբ որ արդեն պատանեկության տարիներին սկսեցի ավելի խորը մտածել այդ ուղղությամբ, մտածեցի, որ ճիշտ կլինի ընտրել հենց նկարչի մասնագիտությունը։ Եվ իհարկե դրա համար դիմեցի արդեն բարձրագույն բուհ հաստատություն սովորելու, ինչպես նաև ինքնակրթվելու համար։ Եվ ավարտելուն պես Երևանից եկա Գորիս, սկզբից սկսեցի աշխատել Պարոնյանի անվան արվեստի դպրոցում պրակտիկայի տեսքով, հետո նաև ընդունվեցի որպես ուսուցչուհի։ Շատ սիրով էի կատարում աշխատանքս, նվիրումով ու սիրով, քանի որ եթե ընտրում ես որևէ մասնագիտություն, պետք է կատարես ամեն ինչ սիրով, նվիրվածությամբ, ինչու չէ նաև պարտավորված լինես ճիշտ և կոկիկ կատարել քո աշխատանքը։ Հետո կից սկսեցի աշխատել տարբեր կենտրոններում։ Ունեցա այստեղ Գորիսում Դեկարտ մանկապատանեկան դպրոց կերպարվեստի ուղղությամբ, դեկորատիվ կիրառական արվեստի տեսակներ էինք ուսումնասիրում երեխաների հետ։ Սակայն ինչ-ինչ պատճառներով կենտրոնը երկար չգոյատևեց Գորիսում, հետո անցա այլ աշխատանքի, Full Life NGO հասարակական կազմակերպությունը այստեղ ուներ կենտրոն, որտեղ աշխատեցի որպես արտ դիզայնի մասնագետ։ Հետո նաև ընդունվեցի համալսարան որպես դասախոս կերպարվեստի բաժնում, տարբեր առարկաների դիզայնի, գրքի գեղանկարի, գործվածքի գեղարվեստական ձևավորման մասնագետ որպես։ Եվ աշխատեցի մոտ 7-8 տարի Գորիսի պետական համալսարանում։ Այս պահին աշխատում եմ Գորիսի պետական դրամատիկական թատրոնում որպես բեմանկարիչ։ Ասեմ, որ շատ-շատ սիրում եմ իմ աշխատանքը, ապրում եմ այս աշխատանքով, երբ որ մտնում ես բեմ, տեսնում ես այն, ինչ որ կատարվում է բեմում ու փորձում ես ստեղծել այն միջավայրը, որտեղ որ պիտի կատարվի թեկուզ բեմադրությունը, կատարվի պիեսը, սիրով ես լցվում, ամեն մի մանրուքի սկսում ես ուշադրություն դարձնել, սկսում ես նույնիսկ հետևել դերասանների խաղին, նաև այնպիսի մանրուքների, որ ժամանակին կարող են քեզ համար սովորական թվալ, բայց երբ մտնում ես թատրոն, ամեն ինչ մի ուրիշ շունչ է առնում, ուրիշ կյանք ես ապրում, և ինձ թվում է, որ այս աշխատանքը շատ տպավորիչ հետք է թողնում և դերասանի կյանքում, և թատրոնի յուրաքանչյուր աշխատակցի կյանքում։ Կոնկրետ ես այլևս ոնց որ չպատկերացնեմ կյանքը առանց թատրոնի, առանց արվեստի, առանց թեկուզ բեմի։ Ինձ թվում է ամեն մարդ սովորականի պես արդեն կարողանում է ընդունել այն, ինչ որ իրեն է տրված։ Ինձ ներշնչում է աշխատել, ստեղծագործել կյանքը, կյանքից ծագող դժվարությունները, կյանքի ուրախությունները։ Առանձնապես ասեմ, որ շատ լավատես մարդ եմ, ամեն ինչի մեջ փորձում եմ լավը տեսնել, ու դա ինձ ուժ է տալիս և ստեղծագործել, և կայանալ որպես մասնագետ, և ամենակարևորը ինքնակրթվել։ Յուրաքանչյուր մարդ ամեն լավի թե վատի մեջ պետք է միշտ լավը տեսնի, գունավորը տեսնի, գեղեցիկը տեսնի, փորձի ավելին ստեղծել, ավելին կերտել ու ավելին փոխանցել։ Իսկ իմ աշխատանքները հիմնականում սյուրռեալիստական ոճի մեջ են, որովհետև ես սիրում եմ այդ ոճի մեջ աշխատել։ Այն ինչ որ տարբերվում է, այն ինչ որ հասցնում է խելքի մի այնպիսի մակարդակի, որ շատերի համար ընթեռնելի չի, բայց իմաստ է պարունակում, ինձ գրավում է, և ես այդ ամենը կատարում եմ իմ աշխատանքների մեջ։ Սիրում եմ ցույց տալ այն, ինչ որ զգում եմ, իսկ դա ինձ թվում է նկարչի համար, ստեղծագործող մարդու համար ամենակարևորն է։